Peygamber, ay sein ora zorden stedet. Bidichen zank yev urach lang ay sor van mech. Ay otursa ay sor shad barer yev aveli tatsaler urem voro shetivo nersen estim yev. Ay ur vor em derochen ergaucha mech hech kare vor che tursnek nersnek mi an deroch khoskier for gpanan mer sirde urachuchinov gletsvi. Yev ay sor yergu shapti ay ankam mi yev ster mezi shnork devav ay shapate irmov eskesink yev ay iren shat betkunink ay sor kare vor ընկերուիներ կան, որ բարեկամներ կան, որ գործողության մեջ են պիտի անցնին դժվար վիճակներու մեջ, և նույնադեն բարեկամուիներ կան, որ իրենց ամուսինը այս ուիքենդին ընկերուհիմը դերոճը կողգեց իր ամուսինը, քանի որ հիվանդությունով բռնվեցավ, և այդ հիվանդությունը լսեցինք, որ մենքալ բարեկամներ ունինք, որ այս ուիքենդին լուր եկան, որ այդ հիվանդությունով հիվանդ են դուններ, Աղոտ կիս շատ պետք ունինք, իրարու համար աղոթելու, որ դերը թե մխիթար է, ուր որ մխիթարություն պետք է, բժշկություն պեր է, ուր որ բժշկություն պետք է, ինքը Իմանուել աստված մեզի հետ, ես այա մարկարեն կրեց, մանուկ մձնավ, այս մանուկը պիտի ըլլա Իմանուել աստված մեզի հետ, նույնպես Մատթեոսի մեջ, Քրվեցավ Հիսուս, երբ որ եկավ աշխարհ, մեզի բերավ այդ պատվերը, այդ նվերը, որ մենք ունենանք Աստված մեզի հետ ամենադեն, ամենադեն, որ իրեն պետք ունենք, ինքը մեզի հետ է, Էմանուել Աստված մեզի հետ։ Այսօր ես կգարչամ թվոց քրքի մեջ, ամենեն դժվար, ամենեն դխուր մասն է ասի Մովսեսի կյանքի մեջ, 20-րդ գլխու մեջ է, երբ որ կգարթանք, ժողովուրդը ծարավ էին և չուր խնդրեցին, գուլային իրենց երեսին վրա ինգան գսե դերոճը պարկը երևցավ իրենց, երբ որ կացին դերոճը, որբեսի չուր խնդրեն, դերնալ ըսավ խոսեցավ Մովսեսի ըսելով. Կավազանը ար, ժողովքը ժողվե, և թուն և քու եղբայրդ անոնց աչկերուն արչև խոսեցեք այս աբարաժին, այս ժայրին խոսեցեք։ Եվ Մովսեսալ, որ ամեն անգամ այնչափ աստծո խոսքին մտիկ կներ, և դերոճը բոլոր պատվերները, պատվիրանքները գպահեր, և մեկ-մեկ գսեր ժողովրդին, հոստեղը փամը ըրավ, որ շատ զարմանալի է, և մահը եկավ իրեն, քանի որ գսե, որ մեղքին վարձկը մահ է։ Այո, դարբեր տեսակ մահերոս, քանի որ երբ որ Մովսես քավազանը արավ և դերոճը արջևեն իրեն պատվիրածին պես քնած և ժայռին հոն ժողովուրդը ժողվեց, գսե 10-րդ համարի մեջ և ըսավ անոնց, խոսելու ժայռին դարձավ և ժողովուրդին խոսեցավ և ըսավ, լսեցեք հիմա, ով ապստամբներ, ձեզի այս աբարաժեն չուր հանենք, և Մովսես իր ձեռքը վերցուց, քավազանը երկու անգամ աբարաժին զարգավ, և արադորեն չուր ելավ, և ժողովուրդը բոլորը խմեցին, այո հրաշքը բադայեցավ, բայց դերը խոսեցավ Մովսեսի 12-րդ համարի մեջ և Ահարոնի և ասավ, որովհետև ինձի չի հավատացիք, հոս Մովսես փամը ըրավ ինք իր մեն, գամ ինքը շատ բարգացած էր, կամ ինքը շատ նեղված էր, քանի որ աբարաժին խոսելու դեռ այդ իր ձեռքի քավազանով զարգավ աբարաժին երկու անգամ, և դերը ասավ, որ ինձի չի հավատացիք, անոր համար Իսրայելի ժողովրդին առջև, աչկերուն առջև զիս փավորելու դեռ, անոր համար այս ժողովուրդը ցուկ պիտի չի դանիք այն երկիրը, զոր անոնց տվի։ Այդ քանանու երգիրը, որ Մովսես Եգիպտոսի մեջ ինչեր է անցավ, վերջը 40 տարի անցան այս անապատին մեջ են, և դեր իրենսավ, որ թուն և Ահարոնը, քանի որ ինձի չի հավատացիք, հոստեղը այս բանը ըրիք, երկուքն ալ պիտի չի մտնեին քանանու երգիրը, շատ տխուր էր ասիկա, քանի որ երբ որ գգարթանք Հռոմայեցիս գլխուն 6-րդ գլխուն 20-րդ համարը գսե, քանզի մեղքին վարձկը մահ է,
Այո, շատ անգամ մեղք կգործենք անոր վարձկը մահ է մեր հոգեգան կյանքին մեջ շատ մեջ պամմն է, կեշ պամմն է մեղք կործելը, պայց կսե աստուծո ծրի բարքևը հավիդենական կյանք մեր դեր Հիսուս Քրիստոսի ծերքով։ Մենք այսօր ադ բատվերը, ադ բարքևը ունինք տերոջը արչև, որ մեզի գուդա հավիդենական կյանք, երբ որ մեր այդ մեղքերուն համար, որ կործեր ենք, որ մահ պետք է լա մեր կյանքի մեջ, երբ որ գխնդրենք տերոջ մեր ներողություն և գուքանք հավատքով, հավատքը մեծ բարքև մնե, հավատքով երբ որ գուքաս աստծո, աստված այլ գսե, որ երբ որ հավատաս, ես քեզի դեր Հիսուս Քրիստոսի ծերքով պիտի դամ հավիդենական կյանք։ Այսօր խնդրենք տերոջ մեր հավիդենական կյանք, բայց քանք տերոջը հավատքով։ Հավատքը բարքև մնե տերոջ մեր, կործենք հավատքով և տերոջը մոտենանք հավատքով։ Տերը օրհնեցես այսօր։